երկար տարիների չարչարանքի արդյունք է, բայց չէր կարանա հաստատապես, եթե չներ մարդկանց մի խումբ, համախոհների մի խումբ, որոնք աջակցեցին, որոնք հովանավորեցին, և վերջին հաշվով մեր հիմնական նպատակը այսպես ոչված Y ավելի մայրենաշարը սկզբնավորելն էր, միթե թե նախապատմություն իր երկարոնքի հետ կապված, մեր մեծ համակարգացին Գեորգի Գուրջիևը իր ամբողջ կյանքում երազեց իր մարդուներ տաշնակ զարգացման ինստիտուտը բացել հայերենի քաղաքում. Ցավոք սրտի չստացվեց, 1917 թվականին Գարնանը եկավ անձամբ Ալեքսանդրապոլ, հրավիրեց իր աշակերտներին, Պյոտր Ուսպենսկուն, Թոմաս Դե Հարտմանին, Ալեքսանդր Զարցմանին, ցանկանում էր հայերենի քաղաքում անպայմանորեն բացել այդ ինստիտուտը, բայց չստացվեց աշխարհակրթական հայերենի իրավիճակների պատճառով. Փորձեց Թիֆլիսում բացել, 1919-ին չստացվեց. Փորձեց Կոստանդնուպոլսում բացել, ելի չստացվեց. Եվ վերջի վերջո ինստիտուտը կայացավ Ֆոնտենբլոյում, Ֆրանսիայում, աշխարհահռչակ երևույթ դարձավ և ավելի հռչակեց մեր մեծ համակարգացու անունը։ Ելի եմ նշում, իսկ չէր կարանա, թե չէ մեր Ալեքսանդր Մինասյանի մեկենասությունը, բարի իմաստով, որ անշահախնդիր, որը հոգևոր ընկերության տեսքով օգնեց, օժանդակեց և գիրքը կայացավ։ 2012 թվականին մի խումբ խանդավառներով ստեղծեցինք Y ակումբը, որը ճիշտ ասած մի քիչ ռուսական հավատում է։ Պարզապես Մոսկվայում մենք 2012-ին հաղթ ու պատիվ ունեցանք մասնակցել միջազգային Գյուրջիևյան համաժողովի, որը նվիրված էր հենց Գյուրջիևի գիտական, ասեմ, կրթական գործնեության 100-ամյակին, և այնտեղ մենք ծանոթացանք մի մեծ Գյուրջիևագետի, Արկադի Երողների հետ, որը ստեղծել էր և աշխատեցնում էր այսպես կոչված X հաստատությունը, կազմակերպությունը, Ինստիտուտ Կուլտուրի Սաստայայ, այսինքն կացության մշակույթի ինստիտուտ։ X ասոցիացիա տվեց և Գյումրի վերադառնալու ճանապարհին մենք Ալեքսանդր Մինասյանի հետ, շատ այսպես այլ ասել հանգարցակի, որոշեցինք Y-ը ստեղծել, հավաղում էինք ինքին եկավ, ինստիտուտ դարմանիչները Ռազվիցա ԵՍՑ-ն ներկայացրին, այսինքն ներտաշնակ զարգացման և բնական կարգավորման ինստիտուտ։ Մի խոսքով մենք փորձում ենք ահա 2 տարի է մեր մեծ հայրենակցի երազանքը իրականացնել, այսինքն հայրենի քաղաքում, ծննդավայրում վերջապես բացել այն ինստիտուտը, որ ինքը երազում էր, ներտաշնակ զարգացման ինստիտուտ։ Իհարկե, առաջին քայլերն են, դեռևս շատ բաների հետ կան ճանապարհին, բայց մենք հուսահատ չենք, որովհետև համախորների հստակ խումբ է, ձևավորված արդեն, բավականին լուրջ միջոցառումներ անցկացվել է Y ակումբի կողմից, հուսանք, որ կշարունակվի այդ գործունեությունը, և մենք վերջիվերջո մեր հայրենի քաղաքում կկայացնենք մի օջախ, որտեղ կիրականացնենք Գյուրջիևի ամենասիրելի ընկերներից մեկի, մեր մեծ բանաստեղծ Արևիկ Իսահակյանի զգուշացման դեմ ուղված քայլեր։ Գիտեք, որ մեծ պոետը զգուշացում էր դեռևս անցած տարի սկզբին, որ կգա ոգուսով։ Մեր խնդիրն է այդ ոգուսովի դեմ դիմագրավել, փորձել ներտաշնակ զարգացման ինստիտուտի կայացմամբ ոչ միայն մեր քաղաքի հասարակության, այլ նաև հայ հասարակությանը որոշակյորեն դուրս բերել այդ ճգնաժամային վիճակից, հոգե ճգնաժամային վիճակից։ Մի երկու խոսք գրքի մասին, նախ գիրքը ես սկզբանե դիտել եմ որպես մեծ ուսուցչի խոսքերի, մտքերի չմեկնված ծաղկակախ, կամ եսպեսի արդարդություն ասում է տաղանդը նաև կարողանում է հասնել այն նպատակին, որին չեն կարող հասնել մյուսները։ Հանճանը նաև, ով կարողանում է հասնել այն նպատակին, որը չեն տեսնում մյուսները։ Գյուրջիևը հանճար է։ Եվ մենք պարտավոր ենք, մենք ասելով նկատում ենք բոլորիս, գյումրեցիներիս, Հայաստանի բնակիչներիս, վերջին հաշվով որոշակյորեն են բացը լրացնել, որ ցավոք սրտի կա և զարմանալիորեն հայրենիքում մեր մեծը երևելին շատ քիչ է ճանաչված։
հանասենք աշխարհում։ Բազմաթիվ դեպքեր են եղել աշխարհում, շատ հանգիստ կարող ես Գյումրին ճանաչել տալ լուրջերի միջոցով։ Որ հասնում եմ որտեղից ես, ես առանց վարանելու եւ առանց ամաչելու թվարկում եմ, ասում եմ Գյուրջիևի հայրենի քաղաքից եմ։ Եվ հավատացեք, տեղն են բերում, ճանաչում են եւ նույնիսկ ապշած ու նախանձով նայում են, թե մարդեր այդ քաղաքից, նույն քաղաքից, որտեղից եղել այս մեծ երևելին։ Գիրքը նաեւ իրենից ներկայացնում է որոշակի կենսագրական ճշգրտված նկարներ, ինքը լինելով թագնագետ, էզոտերիկ, իր ուսմունքը որակելով որպես էզոտերիկ քրիստոնեություն, ճանաչել է միութոսը մտցնել, առասպելը մտցնել ամենուրեք։ Բայց շատ հաճախ այդ միութոսի շղարշի հետևում տեսնվում է իրականությունը։ Այդ իրականությունն են դեռ ճանաչել հստակեցնել, մի շարք թուրիմացություններ շտկելով, իմաստնավորի այն, որ Գյուրջիևը վերջին հաշվով հունադավան հայ ընտանիքից է, սա արդեն նշանակ մենք պետք է համարենք, որովհետև հայուի մոր և հունադավան հոր, քաղկեդոնական հոր, որոնց մեր առաքելական հայրը գեղացիներ անվանում էին ուրում կամ ծաթի, գիտեք, որ Ալեքսանդրապոլում հարևանության կար ուրումի յարկուն, այնտեղ է ծնվել մեծացել ինքը, այնտեղ է իր մորաքրոջ ամուսնու տունը, Մերկուրովների տունը, հայտնի սովետական քանդակագործ Սերգեյ Մերկուրովը իր մորաքրոջ տղան է, և պատահական չի, որ նման կոլորիտի մեջ, նման մշակութային խաչմերուկի մեջ ծնված, մեծացած անձնավորությունը չէր կարող չազդվել տարբեր մշակույթներից։ Ամենահզոր ազդեցությունը թերևս իրեն տվեցին հայարաքելական եկեղեցու դավանանքը և համդանակը, որովհետև ինքը ամիսներ շարունակ ուսանեց Սանահինում, ապա եղավ Էշմիածնում և անձամբ ընկնդրեց ամենայն հայոց կաթողիկոս, ապագա ամենայն հայոց կաթողիկոս Գևորգ Տփլիսեցուն Սուրենյանց, որը ժամանակին Ալեքսանդրապոլի վիճակի առաջնորդն էր, մտերիմ հարաբերություններ հաստատեց Սարգիս Պողոսյանի հետ, և 1853-ին Նիկոլայոս Մարի պեղումների, անիմ սկսված պեղումների ազդեցության ներքո որոշեց ինքն էլ իր համար այլաբերել անի, սակրալ էզոթերիկ անի։ Հետաշկիր պատմություն կա, թե ինչպես իրեն հաջողվեց Պողոսյանի հետ մի խարխուլ ստորգետնյա անձավ հայտնաբերել, որտեղ հին լեզուներով ծեղագրեր էին, կարողացան վերծանել, թե ինչ գրել են եղել, ես իմ դժվարանում եմ ասել, որտեղ գրաբար չէին հաստատ, գրաբարը վերծանելու կարիք չուներ, քանի որ հրաշալի տիրապետում էր։ Չեմ ուզում նաև ֆանտազիաների դիրն ուներ, թե նախամաշտության հայկական դիրն է եղել, դա չի կարևոր։ Կարևորն է, որ այդ գրքում ինքը ստացավ տեղեկատվություն նախաքաղաքակրթական իմաստունների եղբայրության մասին, Սարմունկյան եղբայրության, և որոշեց ստեղծել Պողոսյանի հետ ճշմարտություն որոնողների խմբակ։ Իսահակյանն էր, Մերկուրովն էր, Պողոսյանն էր, Գոհար Ղալումյանն էր, մի խումբ խանդավառ ալեկորցիներ, սկսեցին պեղումներ, հետազոտություններ, ճանապարհորդություններ, և այդ ընթացքում էր, որ 1901 թվականին Պողոսյանի հետ ձեռնարկեց մի շատ յուրօրինակ ճանապարհորդություն, որովհետև դա յուրօրինակ խառնուրդ է, այդ ճանապարհորդությունը, հայրենասիրական մի քայլ էր, որովհետև 1901-ին երևի գիտեք, Մուշում Անդրանիկը նախապատրաստում էր ապստամբություն, զինված ապստամբություն, սահմանները փակ էին, շատ դժվար էր ապստամբների հետ կապ պահպանելը, և քանի որ ինքը և Պողոսյանը հավեր ունեին Արմենականների կոմիտեի հետ, իրենց վրա վերցրեցին բավականին դժվարին ու բարդ մի պարտականություն, ուղերձներ հասցնել հրահանգներ ապստամբներին և որոշակի ֆինանսական օգնություն, բայց իրական նպատակը, ինչպես ինքն է վկայում, Սարմունկյան եղբայրության հայտնաբերումն էր։ Հաջողությունը ուղեկցեց, ճիշտ է, մուշ հասցրեցին այն ինչ որ պետք էր ապստամբներին, կատարեցին իրենց առաքելության այդ հատվածը, ապա իջան ավելի հարավ և Եդեսայից Քիչերում հայտնաբերեցին, այսուտ պատահեցին մի հայկական վանքի, որտեղ քահանան իրենց ցույց տվեց մի քարտեզ, Մագավաթյա քարտեզ,
որտեղ Գյուրջևը կարողացավ տեսնել առաջին սաբնական Վենաստանը։ Դա փոխակերպեց, հեղաբեկեց նրա ամբողջ կյանքը, նա իրեն որոշեց նվիրել նախամարտկային իմաստության հայտնաբերմանը, եւ ընկավ ճամփա։ 1904-ին արդեն հայրենիքում չէր, 4-ին գնաց Միջին Ասիա, Ղազախստան, Տիբետ, Հնդկաստան, վերադարձավ 1913-ին։ Մեծ դժվարությամբ, բայց եւ կայացած, բայց եւ արդեն սեփական ուսմունքը ձևավորած, որի միջոցով Ուսպենսկին անվանում է անհայտ ագունքների ծնված իմաստություն։ Չէ ուզենացավալվել նրա ուսմունքի շուրջ, ուսմունքը շատ համապաշտպանի, շատ խորն է։ Ես ես գրքում հիմնականում ճանաչել եմ ավելի շատ հանրամատչելի մակարդակով, մեր սովորական էկզոթերիկ ինտերեսների համար հասկանալի լեզվով տավ Գյուրջիի։ Ստացվել է, թե չի ստացվել, ազնում եմ ձեր տավին, դուք պետք է տավեք։ Պարզապես էդիտորին շնորհակալություն եմ հայտնում բոլոր ընդհանրություններին, ովքեր օգնեցին, օժանդակեցին և առաջները կայացան։ Շնորհակալություն։